Նրա կտավներում կա գույն խորություն և ճաշակ։ Հայտնի աբստրակցիոնիստն աչքի ընկնում գույնի հանդեպ ունեցած բացառիկ զգացողությամբ։ Կարմիր, ոսկեդեղին և գունապնակի ամենահնչեղ գույներն իր արվեստի առանցքն են։ Արվեստաբանները այսպես են բնորոշել հայ գեղանկարիչ Սերյան Խաթլամաջյանին, ում ձեռագիրն առաջին իսկ հայացքից ճանաչելի է։ Դեռ երիտասարդ տարիներից ստեղծել էր իր սեփական գեղարվեստական լեզուն, որը Մարտիրոս Սարյանի խոսքով հիմնված էր բարձր պրոֆեսիոնալիզմի և արվեստի պատմության խորը գիտելիքների վրա։ Ասում են, նա չի կրկնել նույնիսկ ինքն իրեն։ Շարունակելով գեղանկարչության ազգային ավանդույթները, Խաթլամաջյանը ստեղծել է հայրենի բնության տիպական գծերն ընդհանրացնող խորհրդանշական բնույթի բնապատկերներ։ Եթե նկարում ես, պարզ է պետք ներկով նկարես, բայց ոչ միշտ որ ներկը դառնում է գունանկարչություն։ Ներկը մնում է ներկ։ Իսկ իրա մոտ այդ մի բան էր, այսպես պայթում էր իրանից պայթուցիկ գունանկարչական, այսպես որերով կարան նկարել։ Սերյան Խաթլամաջյանը ծնվել է Նոր Նախիջևանի Չալթր գյուղում, հողագործների ընտանիքում, ուսանել է Ռոստովի գեղարվեստի ուսումնարանում։ Իր կյանքում շրջադարձային էր Մարտիրոս Սարյանի այցը Նախիջևան, վարպետը դիտել էր նրա ուսանողական ավարտական ցուցահանդեսի ներկայացված աշխատանքները և հիացել։ 1959-ին Մարտիրոս Սարյանի խորհրդով և աջակցությամբ Սերյան Խաթլամաջյանը տեղափոխվել է Հայաստան և ուսանել Երևանի գեղարվեստաթատերական ինստիտուտում։ 1965-ին դարձել էր Հայաստանի նկարիչների միության անդամ։ Երևանի ժամանակակից արվեստի թանգարանում են, Հայաստանի ազգային Մոսկվայի Տրետյակովյան պատկերասրահներում, Արևելքի ժողովուրդների թանգարանում, Վաշինգտոնի նոնկոնֆորմիզմի արվեստի թանգարանում և բազմաթիվ մասնավոր հավաքածուներում։ Առանց իմանալու Սերյանի գոյության մասին, ինչպես պատմում են, վարպետը մոտենում է Սերյանի աշխատանքներին և հատկապես նշում է, որ այդ հեղինակը այդ աշխատանքների շատ տաղանդավոր է, ունի յուրահատուկ գեղանկարչական կոլորիստական մտածելակերպ և արդեն տնօրինություն ասում է, նա ձեր հայրենակիցն է, հայ է, հիմա կծավալտասնեք Սերյան Խաթլամաջյան, մենք նույնց ֆոտոն կա այն ժամանակվա։ Սերյան Խաթլամաջյանն 88-ի հանրահավաքներից չի բացակայել, լավատես էր և մտահոգ, խոսում էր եռագույնից, անկախությունից, Արցախյան շարժումն իսկ այնուհետև խորհրդային միության փլուզումը երջանկացրել էին իրեն։ Ազգային զարթոնքի առաջին օրերին հայրենիքում վերահաստատված դաշնակցության շարքերն առաջին համալրողներից էր։ Իր համար ջանքերով հետևողականությամբ պայքարեց, որ մեր երկրում հաստատվի առաջին հանրապետության զինանշանը, իսկ 1992-ին Խաթլամաջյանի վերաձևափոխած դետալների հիման վրա կառավարությունը պաշտոնապես ընդունեց Հայաստանի առաջին հանրապետության նոր զինանշանը։ 24,000 օրինակ նա մեզ տպագրել տվեց գունավոր, տպագրեցինք և ամբողջ քաղաքում փակցնում էինք զինանշանը, այլ չափի արդեն տպագրական տարբերակը։ Այդ օրերին մենք 500,000 օրինակով տպագրել ենք հիմնը և տարածել ազգային ժողովով, մտավորականությամբ, քաղաքում, ամեն տեղ հեղեղել։ Սերյան Խաթլամաջյանն անզիջում էր կտրուկ, միաժամանակ ներողամիտ, նա ուղամիտ էր, ուղախոս, մաքրագույն մարդ էր, հայի լավագույն օրինակը, այսպիսին են հիշում նրան։ Անայ Թովանիսյան երկիրն այսօր։